İmavet göle sevgili yaz. Yeter lesum ekmez, gerek var lesum ekmez. Zer zayna çi lesum. Okey, ima gerek yeter lesum ekmezi. You will take care of it soon. We can. Okay, listen, Hima. We can hear now. Okay, great. Thank you, Jesus. Hima, yo lava. Okay, great. All right. Okay. Եկեք սկսենք աղոթքով. Շնորհակալ ենք, ով Տեր Աստված, փառավորում ենք քո սուրբ և պատվական անունը, Տեր. Դու ասացիր, որտեղ որ երկու կամ երեք հոգի քո անունով հավաքվեն, դու այնտեղ ես. Եվ շնորհակալություն ենք հայտնում քեզանից, որ դու մեզ հետ ես, Սուրբ Հոգի Աստված, դու ուղարկվեցիր այս երկրի վրա, Քրիստոս ասաց, ես պիտի գնամ, որպիսի ձեզ օգնականը ղրկեմ, սպասեք, հավաքվեք իրար հետ, աղոթեք, որպիսի Սուրբ Հոգին գա, և երբ որ Սուրբ Հոգով մկրտվեք, դուք իշխանություն կունենաք, դուք զորություն կունենաք, Տեր դու ասացիր, քո աշակերտներին ձեր կդնեն ու կաղոթեն ու նրանք կփրկվեն ու նրանք կբժշկվեն, նրանց հիվանդություններից կփրկվեն, ով Տեր, դու խոստացար մեզի, ով Տեր, որ մեր ժառանգության մեջ բժշկություն կա, և այսօր ես կբարձրացնեմ ամեն անձը, որ բժշկության կարիք ունի, որ այստեղ Տեր միանալու են և խնդրեմ բժշկության համար աղոթներ, և ես կխնդրեմ, ով Տեր, Սուրբ Հոգի Աստված, որ քո բժշկություններով այցելես ամեն մեկին, Տեր, ես կխնդրեմ, որ մեզ տաս խոսքեր, առաջնորդես մեզ, ցույց տաս, թե ինչպես պիտի աղոթենք ամեն անձի համար, Տեր, դու գիտես, ամեն անձը հիմա, որ միացած են մեզ, որ հիմա նայում են մեզ, ամեն անձ, որ իրենց աղոթքները պիտի գրեն, ով Տեր, դու Սուրբ Հոգով առաջնորդիր մեր աղոթքները, թող քո կամքդ լինի մեր կյանքի մեջ, այս աղոթների միջոցով և ժողովրդի կյանքի մեջ, ինչպես երկնքի մեջ, այնպես էլ երկրի վրա, ով բարի Աստված, ով զորավոր Աստված, երկնքի և երկրի արարիչը, մենք քեզ ենք կանչում, այն Աստվածը, որ կենթանի է, այն Աստվածը, որ լսում է և պատասխանում է մեր աղոթքներին, այն Աստվածը, որ մեր ձեռքը երբեք չի թողնում, Տեր, ես շնորհակալ եմ, որ հիմա արդեն ես զգում եմ քո ներկայությունը, այնքան it's so obvious, այնքան զորավոր ներկայությունը, Տեր, այնքան շոշափելի է քո ներկայությունը, շնորհակալ եմ քո ներկայության համարով, Տեր, ու ես գիտեմ, ով Տեր Աստված, որ դու այսօր հպելու ես քո ժողովրդին, ես բարձրացնում եմ մեր սիրելի հայ ազգը, որ Տեր տանջված ու չարչարված է, Տեր դու գիտես նա իրավիճակները, դու գիտես նրա տրամաները, դու գիտես Տեր մեր հայ ազգի նեղությունը, ես կխնդրեմ, որ քո հույսով այցելես մեր ժողովրդին այսօր, շնորհակալ ենք Տեր, Հիսուսի անունով խնդրեցի, ամեն, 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 thank you Lord Jesus, hallelujah, hallelujah, okay, աղոթքները սկսենք, բարև ձեզ սիրելիներ, ուրախ եմ բոլորի տեսնելու և աղոթելու ձեզ հետ այսօր, և ուզում եմ ասել, որ եկեք anticipation-ով, այսինքն սպասումով, տիրոջը գանք և աղոթենք, ու սպասենք, որ մեր Տերը, մեր աղոթները պիտի պատասխանի. Thank you, Lord. Jack, pray for godly... Okay, let's see Jack's prayer. Pray for godly love and peace to reign over all who join and watch this over the weekend. Amen. Thank you, Lord Jesus. Yes, Lord, we pray. Կխնդրենք Տեր, որ աստվածային սիրով այցելես այն անձերը հիմա, որ մեջն են, և այն անձերը, որ պիտի միանան, թե հետո, թե երբ որ լայվը վերջանա, պիտի միանան ու նայեն, ես կխնդրեմ, որ միացած ժամանակվանից նրանք Սուրբ Հոգու ներկայությունը զգան, շնորհակալ եմ Տեր, Հիսուսի անունով խնդրեցի, ամեն. Ամեն, ամեն. Please pray for
Եփրաքսիա for her lower back disc pain. Հայր Աստված, մենք բարձրացնում ենք քեզ Եփրաքսիան, Հիսուս Քրիստոսի զորավորանունով։ Հալելույա։ Հրամայում ենք, որ այս ցավերը գնա, կատարյալ բժշկություն գա նրա վրա, նրա դիսկերը Տեր նորմալանան, եւ կխնդրենք, որ Տեր ինքը վկայի, որ Տերը բժշկեց իրեն հրաշքով։ Հրաշքով, Տեր, հրաշք ենք խնդրում մենք Եփրաքսիայի կյանքի մեջ Հիսուսի անունով, ամեն։ Ամեն, ամեն։ Ես զգում եմ, որ Աստված մեկի կրծքավանդակի վրա հպվում է։ Ես չգիտեմ, սա եթե anxiety է ձեր մոտ, կամ ինչ որ ըստեղ ինչ որ մի բան ունեք կրծքավանդակի վրա, ու զգում եմ, որ Սուրբ Հոգին անընդհատ աղոթած ժամանակվանից կրծքավանդակիս այս մասն է հպվում, եւ Տերը ուզում է քեզ բժշկի։ Եթե այստեղի վրա ցավ ունես, ձերքը դիր, հիմա պիտի աղոթեմ։ Ով Տեր երկնային, ես բարձրացնում եմ այս անձերը, ովքեր իրենց կրծքավանդակի վրա կամ pressure ունեն, կամ ինչ որ մի բան, ինչ որ մի բան կատարվում է, որովհետեւ զգում եմ, որ Սուրբ Հոգին անընդհատ հպվում է նրանց։ Տեր, ես կխնդրեմ, որ հիմա ամեն կապանք արձակես, ամեն դժվարություն արձակես, ամեն հիվանդություն արձակես կրծքավանդակի վրա Հիսուս Քրիստոսի զորավորանով, եւ կխնդրեմ, որ Տեր, անձի breathing-ը, շնչառությունը բացվի եւ անձը կարողանա հանգիստ շնչել Հիսուս Քրիստոսի զորավորանով։ I rebuke this pressure on their chest in Jesus' name, and I command this to be uplifted from them in Jesus' name. Amen. Եվ եթե Աստված ձեզ հպեց ու դուք զգացի, կամ ժամանակի ընթացքում, երբ որ աղոթում ենք, դուք Աստված ձեզ հպում է եւ դուք զգում եք, որ փոփոխություն ունեցաք, ցավերը գնացին, կամ ինչ որ մի բան կատարվեց ձեզ հետ, կխնդրենք վկայությունները գրեք, եւ նաեւ շաբաթների առաջ, եթե շաբաթներ առաջ, եթե աղոթել ենք ձեզ համար եւ Աստված պատասխանել է, վկայություններ ունենք, կխնդրեմ գրեք ձեր վկայությունները, որպեսզի մենք էլ կարդանք եւ ձեզ հետ ուրախանանք, ամեն։ Որտեղ հասած էին։ Scroll down, I can tell you. Okay, Անուշ Դարփինյան։ Oops. Չնոս մեզ գնա։ Okay. Վերջինեի նամը ավարտեցին։ Այո։ Okay, Անուշ Դարփինյան։ Այո։ Ահա։ Շնորհակալ եմ։ Մենք ալ շնորհակալ ենք, որ միացած եք Անուշկու եւ Դեր օրնե եւ ծեր աղոթներուն կաղոթենք եւ Դերոջ օրնությունը կխնդրենք։ Please pray for God. Ինչ աղոթ վկայություն է։ Այո, վկայություն է, դեսա։ Որ երկու տղաների վիրահատությունը լավ անցավ։ Okay. Հարդ Տիրոջ։ Hallelujah. Ուրեմն Սետա Արոյան, please pray for Grigor. He is more in the ICU in critical condition. Դեր քրիկոյ քեզի կբարձրացնենք եւ կխնդրենք քո այցելությունը դեր։ Կխնդրենք դեր քո բժշկությունը, դեր միակ հույսը ունես քրիկոյին, եւ դեր գաղթենք, որ քո հրաշքով այդ ICU-ն ցուսանես, բժշկես, գանեցնես, զորացնես, եւ դեր ինչ որ է պրոբլեմը, դեր գաղթենք, որ ամեն ծևով քո ցերքը քրիկոյի վրա Ալլահիմա, եւ դեր այս հիվանդությունը իր մեջ հրացնես, լավայվես, լավոյվե ինչ վիճակ որ գա դեր Հիսուս։ Գաուտեն քայսելություն, գաուտեն կոզորություն, Հիսուս Քրիստոսի սուրբ եւ պատվականով։ Հալելույա, հալելույա, ամեն։ Ամեն, ամեն, ամեն։ Okay, ուրեմն Լիլիթ Նևսեսյան, բարեցես, խնդրում եմ աղոթեք ամուսնուս Աբաշխարության։ Դեր գաուտեն Լիլիթի ամուսնուն համար, գաուտեն որ դեր տուն իրեն առաջնորդես քուջանաբարներուտ մեջը, եւ կխնդրենք միևնույն ժամանակ, որ դեր ինքը Աբաշխարության կա, ինքը թարցի կա, ինքը վերաթարնա քեզ եւ ընդունի քեզ, որպեսի թունը լաս իր դերը, թունը լաս իր առաջնորդը, թունը լաս իր բահաբանը, Հիսուս Քրիստոսի սուրբ եւ պատվականով։ Հալելույա, հալելույա, ամեն։ Ամեն։ Դեր, եւ ես կաղոթեմ Լիլիթի համար, կբարձրացնեմ ես Լիլիթը քեզ եւ կխնդրեմ, ով Տեր Աստված, որ դու նրան այցելես, այցելես եւ նրան ցույց տաս, որ ինչ ին Lord, Երեմեայի մեջ գրված է, որ դու մեզի ցույց կտաս այն բաները, որ մենք չգիտենք։ Ես կխնդրեմ, որ ցույց տաս, ցույց տաս Լիլիթին այն բաները, որ ինքը չգիտի եւ ինքը պետքություն ունի իմանալու։ Դեր, ես կխնդրեմ, որ այցելես հիմա Լիլիթին,
Կխնդրեմ, որ զորացնես նրան Հիսուսի անունով։ Ամեն։ Հալելույա։ Դեր ես կբարձրացնեմ քեզի մաքրուհի զավակները, Սեմը եւ Մարտինը, դեր գաղթեմ քո այցելությունդ, գաղթեմ քու զորությունը, դիվենց կյանքերը լա, եւ միևնույն ժամանակ գաղթեմ դեր Հիսուս, որ օգնես բոլոր մեր նոր սերունդին, որպեսզի իրենք քեզ ալավելի ճանչնան, իրենք ալավելի նվիրվին եւ իրենք քեզ հետ կալեն, Parapanelov, Mezarelov, Kusupanun, Devais Polova, Kopalkin, Amavela, Hisusiano, Hallelujah, Amen. Amen, Amen, Amen. Seta Arian, please pray for me. I have H. pylori. H. pylori. Okay. Yes, I'm here. Yeah. Setankes. Հիսուս Քրիստոսի անունով ես կխնդրեմ, որ այս bacterial infection-ը իր ստամոքսի մեջ լրի վերանա ու դուրս գա։ Ես կխնդրեմ, ով Տեր Աստված, եթե ինքը անտիբիոտիկներ է հիմա վերցնում ես H. pylori համար, որ նրանք ծանր անտիբիոտիկները, ես կխնդրեմ, որ օգնես իրան։ Տեր, ես կխնդրեմ, կխնդրեմ Հիսուսի անունով, հիմա ձերքը դիր մեկ հատ ստամոքսի վրա սեդա։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ես հրամայում եմ, որ առողջություն գա նրա ստամոքսի վրա եւ այս bacterial infection-ը նրա մարմնից լրիվ դուրս գա, նրա ստամոքսից լրիվ դուրս գա Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Ամեն։ Դեր ես գաղթեմ քո բահբանությունդ, քո այցելությունդ Զարայի ընտանիքին վրա, գաղթեմ, որ դեր քո ցերքը իրենց վրա լա, ամեն մեկ անձին տուն թպջիս, տուն դեր բահես, բահբանես քո զորությունով, դեր քո ձեզ իրենց մեջը օգնես, որ դեր իրենց սրդերը իրավու գտնվի ընտանիքով եւ դեր համերաշխություն, սեր եւ պաշտպանություն դեր մանավան անոնք, որ եթե ուզեն ոյեվե ծևով վնաս հասցնել, ոյեվե ծևով խանգարել իրենց, դեր բահե, բահբանե զորացու եւ փառավորվի Զարայի ընտանիքի մեջը Հիսուս Քրիստոսի սուրբ պատվարանով։ Հալելույա, ամեն։ Ամեն, ամեն, ամեն։ Խնդրում եմ, աղոթեք իմ զավակներից փրկության համար, ապաշխարեն դարձի կան, ամեն։ Ժաննա Հարությունյան։ Տեր Աստված, ես շնորհակալություն եմ հայտնում Ժաննայի աղոթքի համար։ Հալելույա։ Ես բարձրացնում եմ Ժաննայի զավակները։ Այո Տեր, մենք համաձայնությունով նրա հետ խնդրում ենք մեր աղոթքները, որ երկինք բարձրանա նրա զավակների համար, որպեսզի այս զավակները ապաշխարեն, հասկանան ճշմարտությունը։ Եվ որպեսի ճշմարտությունը նրանց ազատ արձակի, ինչերի մեջ որտեղ իրանք կախված են, կապված են, իրենց աչքերը բաց, իրենց ականջները բաց, որ տեսնելով տեսնեն ու լսեն եւ կարողանան ընդունեն ճշմարտությունը։ Եվ նաեւ աղոթում եմ Տեր այն ամեն անձերի համար, հիմա որ այստեղ նայում են եւ աղոթում են իրենց հարազատների փրկության համար, ես կխնդրեմ, ով Տեր Աստված, բարձրացրեք նրանց անունները Տիրոջ գայ արչեւ։ Եվ Տեր, կխնդրեմ, որ այս անձերը հիմա որ բարձրանում են, որ մարդիկ ասում են այս անձերի անունները, ես կխնդրեմ, ով Տեր, որ դու լսես մեր աղոթքը, մեր միաբանության աղոթքը նրանց համար, եւ փրկես նրանց, Տեր, որպեսզի նրանք չդատապարտվեն հավիտյան, որպեսզի չդատապարտվեն եւ հավիտյան քեզանից չբաժանվեն, ով Տեր, թող տեսնեն ու ճաշակեն, որ Տերը բարի է Հիսուսի անունով, ամեն։ Դեր ես Ռուբինայի աղջիկը Ստելան քեզ կբարձրացնեմ եւ գաղթեմ, Դեր Հիսուս, որ քո ցերքը իրեն վրա լա քո առաջնորդությունը իրեն հետ լա։ Դեր ես չգիտեմ աղոթքի խնդրանքը ինչ է, ճիշտ բարականները ինչ են, բայց ես վստահ եմ, որ դու դեղյակ ես ամեն ինչեն, գաղթեմ, որ դեր ինչ որ եթե Ստելան ովևէ ծևով ուրիշ ընկերները աստված է, գաղթեմ, որ դեր քո պահպանությունը իրեն հետ լա, գաղթեմ, որ դեր իրեն բահես, պահպանես քո ժամփաներդ մեջը, օգնես իրեն իր հարաբերության հարաբերությունների մեջը, իր ընտանիքի հարաբերությունների մեջը, եւ օգնես, որ մանավան դեր ամեն բանի առաջ քեզի հետ ճիշտ հարաբերություն ունենա եւ քեզի հետ քալե քո բահբանությունը եւ օրհնությունը դեր իրեն հետ լա Հիսուսի անով։ Հալելույա, ամեն։ Զարանոստե վկայություն ունի, որ իրեն բաբան կովիդեն արդեն ազատած է, բարք Տեր, հալելույա։ Շնորհակալ ենք Տեր, աղոթեցինք եւ պատասխանեց։ Ամեն։ Եվ իսկապես տեսնում ենք աղոթների զորությունը, քանի հոգի արդեն, որ COVID-ով մահամերձ պարկած է հիվանդանոցում, աղոթել ենք ու հետ են եկել, չեն մահացել, բարձ Տիրոջը։ Եվ եթե մի դի հիշեցնեի, որ եթե ես էլ արդեն քանի երրորդ վկայությունն է։ Այո, այո։
Եթե վկայություններ ունիք, պիտի ուզեի, որ մեզի հետ բաժնեցիք, որ տեսնողներն ալ, լսողներն ալ, իրենք ալ ուրախանան, մենք ալ ուրախանանք, որ մենք կարոտենք և Աստված կպատասխանի, ամեն, հալելույա, հոս աղոտ մգա, որպիսի նրանց հարաբերությունը Տեր լույսի մեջ լինի, որպիսի Տեր դու քո լույսը ծագեցնես նրանց ամուսնության վրա։ Եվ ես կխնդրեմ, ով Տեր ասված, որ նրա ամուսինը ապաշխարի, ինչ որ նրա ամուսնուն խանգարում ա Տեր, դա վերցրու նրա ճանապարից, և նրան դիր ապաշխարության ճանապարի վրա, որպիսի նա փրկվի Հիսուսի անունով, ամեն։ Տեր գաղտենք Գայանեի թորնիկին համար, որ թժվարությունի խոսելու և չի խոսիր, Տեր գաղտենք, որ հիմա կու ծերկտ իրեն վրա ալա, և գաղտենք, որ կու զորությունըտ իչնե, Տեր ինչ որ արգել կա, Տեր եթե որև է չղային համագարկն է, որև է ուրիշ պան կա, որ արգել կլա այս ամենուն Հիսուս Քրիստոսի սուրբ և պատվականանով գաղտենք, որ Տեր ինքը լեզուն ազատ ալա, գարենա խոսիլ, համարցագությամ, վստահությամ, և նույնիսկ որ հիմա մենք կարոտենք, արդեն ինքը սկսի ծայներ հանել Հիսուս Քրիստոսի սուրբ և պատվականանով, կու բժշկությունը քո այցելությունը կհնցրենք, և փառք պատիվը քեզի գնձայենք, հալելույա, հալելույա, ամեն։ Ամեն։ Գայանեն։ Բարև ձեզ, Աստված օրհնի ձեզ, խնդրում եմ աղոթեք իմ կողքորդի համար, Աստված ձեզ էլ օրհնի Գայանե ջան, Տեր, ես բարձրացնում եմ Գայանեին քո գայթ առջև, Հիսուս Քրիստոսի անունով բժշկություն եմ հրճակում նրա կոկորդի վրա, ինչ որ կա, որ կոկորդի մեջ կա Տեր, ինչ որ խանգարում ա, ինչ որ բլակ ա անում նրա կոկորդի մեջ, Տեր Հիսուս Քրիստոսի անունով ավելնորդ բաները թող դուրս կա նրա կոկորդի մեջից, և կատարյալ բժշկություն թող ունենա Գայանեն, Հիսուս Քրիստոսի անունով թող նրա ձայնալարերը չվնասվեն, թող նրա կոկորդը չվնասվի, ով Տեր, և նա առողջանա այս իրավիճակից Հիսուսի անունով, ամեն։ Դե գաղտենք Արմանի համար, որ Արցախում գծալայե, գաղտենք, որ Տեր քո ծերքը իրեն հետ լա պաշտպանություն, իրեն բոլոր շուրջ կողմը լա Տեր Հիսուս, և պահես, բահբանես, զորացնես, և մանավանդ գաղտեմ Տեր Հիսուս, եթե Արմանը քեզի չի ճանչնա, գաղտեմ, որ այդ զարայության մեջը քեզի հետ Տեր հանդիպում ունենա, և քեզի ճանաչի այնպիսի ձևով, որ երբեք Տեր չեր ճանաչած, և Տեր թունը լաս իր Տերը, թունը լաս իր առաջնորդը, թունը լաս իր բահաբարն Տեր ամեն ժամանակ գիշեր ու ցերեկ Տեր Հիսուս, և զինքը զորացնես օրե օր ալավելի, փառքը պատիվը քեզի ալա Հիսուս, սուրբ անունովդ, ամեն։ Ամեն։ Արտուրի համար խնդրում եմ գաղութեք։ Տեր, մենք բարձրացնում ենք քեզ Արտուրը, ես չգիտեմ Արտուրի համար խնդրանքը ինչ ա, բայց ես կխնդրեմ Տեր, որ դու Արտուրի ճանապարհները առաջնորդես, կխնդրեմ, որ դու նրան չարից պահես, կխնդրեմ, որ դու նրան իմաստություն տաս, և կխնդրեմ, ով Տեր Աստված, որ նա ամեն քայլը, որ առաջ պիտի դնի իր կյանքի քայլերի մեջ, թող իշմարտությամբ տնի, թող իմաստությամբ տնի, որպիսի նրա ոտքը քարին չկպնի, Հիսուսի անունով աղոթեցի, ամեն։ Դեր ես կարոտեմ Սուզանայի ընտանիքին համար, Դեր ինքը գխնդրե հավատք իր ընտանիքի անդամներուն, և նաև ֆիզիկական այցելությունը Տեր Հիսուս, գաղտեմ, որ իրենք հոգևորաբես Տեր իրենց աչքերը փանաս, Տեր գաղտեմ, որ իրենց հավատքը ալավելի զորանա իրենց մեջը, իրենց հավատքը ալավելի հաստատվի, և նաև քո ֆիզիկական օրհնությունները իրենց կյանքի մեջը լա Տեր Հիսուս, փառք պատիվը քեզի լա, քո սուրբ և պատվականով խնդրեցինք Հիսուս, հալելույա, ամեն։ Ամեն, ամեն։ Խնդրում եմ աղոթեք իմ առողջության և բախի համար։ Տեր, մայրամին բերում ենք քո գայթ առջև, քո սուրբ գրքում ասում ա, որ վախը քեզանից չի։ Տեր, ես հրամայում եմ, որ ես վախը նրա մեջից դուրս գա, և քո կատարյալ սիրո մեջ նա հաստատվի։ Ես կխնդրեմ, որ նրա մտքի և նրա սրտի մեջ բժշկություն անես։ Ես կխնդրեմ, որպեսզի սուրբ հոգու զորությունը հիմա նրա վրա իջնի, և կատարյալ բժշկություն տա նրան, ով Տեր, ես կխնդրեմ, որ նրա առողջությանը հպվես հիմա դու, քո զորությունով, և բժշկես նրան, Հիսուսի անունով, ամեն։ Տեր, ես կփարձրացնեմ քեզի վերջինեն, այս ալերգի վիճակը ինչ որ է Տեր, այս արցունքները, որ գսե աչքերեն գոհացի առանց պատճառի,
Դեր գաղթեմ որ քո այցելությունով այս ամենը գտնի այս ալերգին գտնի եւ լրի բժշկություն դաս վերջինեին լրի այցելես վերջինեին դե վերջինեն քեզ գրանչնա վերջինեն քեզ ճաշակածե եւ գաղթեմ որ դե ալավելի դե ճաշակե քեզի ալավելի ջանաչե քեզի ալավելի նվիրվի քեզի ալավելի մոդենա քեզի եւ վայլե քեզ դե ամեն ծեվով բժշկությունով օրնությունով ամեն տեսակի օրնություններով դե այցելես վերջինեն Եմ փակ բադիվ քեզի լավ է Հիսուս քսուր բանով այդ ամեն ամեն Անուշը խնդրե դա Պինյան Աննայի համար Խնդրում եմ աղոթեք Աննայի համար Ինչա զոբի խնդիր ունի վիճակը վատ է Ով Տեր կբարձրացնենք քեզ Աննան հիմա Տեր դու գիտես որ վահանագեղձ գլանդի վրա ինքը պրոբլեմ ունի Հիսուս Քրիստոսի զորավորանով Մենք կհրճակենք կատարյալ բժշկություն, կխնդրեմ հիմա Տեր, որ դու նրան հպվես, քո Սուրբ Հոգու զորությունով եւ կարգավորվես նրա վանագեղձի զոբի ֆունկցիաները։ Հիսուս Քրիստոսի անունով Տեր, Տեր Հիսուսի անունով նրան զորություն տուր, նրա ուժը ուժեղացրու եւ Տեր օգնի, որպեսզի դիպրեսիան չզգա, դիպրեսիայից նրան դուրս հանի ով Տեր։ Կանգնեցրու նրանով Տեր։ Ես շնորհակալ եմ, որ հիմա լսում ես աղոթքներս Աննայի համար եւ հպվում ես նրանով Տեր։ Ես շնորհակալ եմ Տեր Աստված, որ հավատքով նա ոտքի կկանգնի։ Շնորհակալ եմ Տեր Աստված, որ նրա ճանապարհին դու ես, նրա ճանապարհը դու հետն ես քայլում ով Տեր։ Ես կխնդրեմ, որ դու նրան հավատքից հավատք տանես ու զորացնես նրա թե հավատքը, թե առողջությունը։ Հիսուսի անունով խնդրեցի։ Ամեն, ամեն։ Դեր ես գայեն քեզի գործածնեմ եւ խնդրեմ, դեր ինչ որ այս վիճակներ գա, եթե ցայներու, եթե մտկերու կամ դեսիկներու համար, դեր գաղթեմ որ դուն այցելես զինքը եւ այն ցայները որ գլսե, միայն քեզ մելսե դեր Հիսուս եւ ես Հիսուս Քրիստոսի անունով գսաստեմ, Հիսուս Քրիստոսի անունով գհրամայեմ, որ ովևէ խանքարի ցայն չլսե, ովևէ խանքարի մտկեր չի քան իրեն Ովև է խանթարիչ պատկերներ եւ վարայություններ չի քան իրեն, այլ միայն քո Սուրբ Հոգու այցելությունով դեր ինքը միայն քեզ մեհստանա հայտնություն եւ դեր իր ցանկի մեջը խաղաղությունը լա ամեն ծեվով դեր մտքին մեջը, սրդին մեջը քո այցելությունով դեր եթե մտահոգություններ գա, եթե վախեր գա, ամենը հեռանան իր մեջ եւ քո զորությունը միայն երևնա իր ցանկի մեջ։ Հիսուսի անունով հալելույա ամեն։ Անայի դինամալ Ռեմոն Լեան Մեկ հատ կկարդաս, բարձր կկարդաս։ Ես Անահիտն եմ եւ խնդրում եմ աղոթեք իմ համար, սրդի ուժեղ թրթոց սկսել է մեկ շաբաթ եւ քույրս Մարիամի համար թոք գոգորտի մի քիչ problem ունի։ Շնորհակալություն։ Դեր բարձրացնում են քեզ Անահիտը։ Հիմա ձերքը դիր մեկ հատ սրտիդ վրա Անահիտ, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, ես կխնդրեմ, որպեսզի այս թրթռացումը սրտի Տեր կարգավորվի Հիսուսի անունով։ Հիսուսի անունով կխնդրեմ, որ հիմա նրա վրա խաղաղություն գա։ Անահիտ, Անահիտ, մի վախեցի։ Մի վախեցի, եսի քեզի վախերից ալինում։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ամեն վախեր թող փարատվեն հիմա քո մեջից։ Դու վայելիր Տիրոջ Հիսուս Քրիստոսի զորությունը։ Ամեն այցելությունը քո կյանքի վրա Տերը քեզ հետ է նայ Սուրբ գրքում Տերը խոստում ա տվել որ երբեք չի թողնի մեզ եւ երբեք չի լքի մեզ եւ Տերը քեզ հետ է Տերը քեզ հետ է Տերը քեզ հետ է ինքը քեզ երբեք չի թողնելու ինքը քեզ երբեք չի լքելու վստահի Տիրոջը վստահի հիմա ասա Տեր վստահում եմ քեզ Տեր վստահում եմ քեզ գիտեմ որ դու իմ կողքին ես դու ինձ չես լքելու Դու ինձ չես թողնելու, ես շնորհակալ եմ, որ դու իմ կողքին ես։ Դու անընդհատ ասա քեզի, ամեն առավոտ, երբ որ արթնանում ես, դու ինքդ քեզ ասա. Անահիտ, մի վախեցի, Տերը քեզ հետ է։ Ցերեկը, երբ որ հաց ես ուտում, ասա Անահիտ, մի վախեցի, Տերը քեզ հետ է։ Գիշերը քնելուց առաջ, դու ինքդ քեզ ասա, Անահիտ, մի վախեցի, Տերը քեզ հետ է։ Այս խոսքերը թող քո սրտիդ եւ մտքիդ մեջ գրանցվի Հիսուսի անունով։ Եվ դե ես բարձրացնում եմ նրա Մարիամի համար աղոթքը որ Տեր թոքի եւ կոկորտի պրոբլեմ ունի Հիսուս Քրիստոսի զորավորանով Հիսուսի զորավորանով
Հիսուսի զորավորանունով, Հիսուսի զորավորանունով, հենց հիմա թող ամեն պրոբլեմը նրա մարմնի մեջից դուրս գա եւ կատարյալ շնչողությունը թող բացվի, Հիսուսյանով կարողանա հանգիստ շնչել։ Շնորհակալ եմ Տեր, ես զգում եմ, որ Տիրոջ զորությունը նրան զորավոր ձևով այցելում է եւ զգացի, որ շատ զորավոր տաքություն է կա իր վրա։ Եթե ինքը նայում է մեզ կամ Անայի ջան դու մեկ հատ գրի, թե ինչ կատարվեց ձեզ հետ։ Հալելույա, հալելույա։ Դեր գաղութենք Արձունիի համար, դեր գաղութենք, որ ապահով ձևով դուն վերադառնաք ու պահպանություն իրեն հետ լա, քո զորությունը իրեն հետ լա, եւ դեր գաղութեն հատկապես, որ իր մորը հանգստացնես, իր ընտանիքին հանգստացնես, իրեն մոդիկ հարազատներուն հանգստացնես, եւ դեր քո պահպանությունը քո զորությունը իրեն հետ լա, եւ նաեւ գաղութեմ Աննա Հակոբյանի դեր զավագին համար, որ դեր աղոտ կխնդրի այստեղ, եւ քո պահպանությունը, դեր քո բժշկությունը, ինչ որ գարիք ունի, դեր թուն այցելես, թուն տպչիս եւ թուն բժշկես Հիսուսի անունով, հալելույա, ամեն։ Սուզանա Ուզունյան, Thank you for your prayers for my brother Armenak. He is better, out of the hospital, still needs prayers for his healing. Also, his two young children need prayers. They are taking care of their father. Oh Lord Jesus. Ով Տեր Աստված, շնորհակալ ենք Սուզանայի համար. Շնորհակալ ենք Տեր, որ վկայություն տվեց, որ Արմենակը ավելի լավ է, եւ Տեր կխնդրենք, որպեսզի Արմենակը շուտ ապույտ ապաքինվի եւ կատարյալ բժշկություն ենք խոսում նրա վրա։ Ով Տեր Աստված, հուսահատությունը նրա մեջից վերցրու, ով Տեր։ Տեր, հույս տու նրա մեջ Հիսուսյանով, թող զորավոր Տիրոջ հույսը նստի նրա մեջ, եւ Տեր, այս երկու զավակները բարձրացնում եմ քեզ եւ խնդրում եմ Տեր, որ դու նրանց հուսադրես, առաջնորդես, զորացնես եւ օգնականներ ուղարկես այս ընտանիքին։ Տեր, այս ընտանիքին այցելի ղեր բնական ձևով Հիսուսի անունով խնդրեցի, ամեն։ Ավելի խնդրանք ինչ է, սիրելիներ, որ մեկը միոմա, միոմայի համար, Սիրենայի միոմայի համար, այո։ Տեր, Սիրեն, Սիրենի, Սիրենի եւ ահա եւ միոման քեզ գբարձացնենք, Տեր, գաղթենք Տեր, միոման, but it's a medical condition. Oh, միոմայ, միոմայի համար, թող ես ասեմ։ What is that? I don't. Okay, go ahead. Տեր, բարձրացնում ենք Սիոնային եւ կխնդրենք Տեր, որ Տեր, ես անձին բարձրացնում ենք քեզ, դու գիտես ովա ինքը, դու գիտես ինչ պրոբլեմներ ունի, Տեր, ես կբարձրացնեմ եւ կխնդրեմ, որ ես միոմաները իր մարմնի մեջից դուրս հանես Հիսուս Քրիստոսի անունով, կխնդրեմ կատարյալ բժշկություն տաս նրան, Տեր, եւ ես կխնդրեմ Արևիկի համար, շնորհակալ եմ Տեր, Արևիկի համար եմ ես աղոթում, Տեր, դու Արևիկին չես թողել, դու Արևիկի հետ ես, եւ կխնդրեմ, որ Արևիկը իր կասկածներից դուրս գա, որովհետեւ Տեր, ես կխնդրեմ, որ Արևիկը հաստատուն մնա այն խոսքերի վրա, որ դու տվել ես նրան որպես խոստում, եւ Տեր, կխնդրեմ, որպեսզի նա չտատանվի ու չսասանվի, բայց կանգնի այդ խոսքի վրա, եւ կխնդրեմ այդ խոսքերը նրա կյանքի մեջ իրականություն դառնան Հիսուսի անունով, ամեն։ Ռիտա Խաչիկյանը աղոթնալ հասկանալ չէ ինձ համար։ Խնդրում եմ աղոթեք իմ տեղից կարդամ։ Խնդրում եմ աղոթեք իմ գործերը հաջողության համար, իմ գործերի հաջողության համար, գործերի հաջողության համար, օքեյ, գործերի չէ, գործերի, յա, տիո, յա, դեր քեզի կպատասխանենք Ռիտան, եւ կխնդրենք Տեր Հիսուս քո այցելությունը, գաղթենք դեր ինչ որ գործեր ունի, դեր գաղթենք, որ թուն այցելես Ռիտային, եւ թուն դեր քո օրհնությունով դողնես, քո առատությունով դողնես, թու քո առաջնորդությունով դառաջնորդես, դեր փակ թներ իրեն արջե փանաս, եւ այն թները, որ քեզ մեջ են, թուն փագես Տեր Հիսուս, դեր գաղթեմ այս ամենու մեջը իրեն համբերություն տաս, իրեն խաղաղություն տաս, իրեն այնպիսի ձևով առաջնորդես, դեր որ ինքը վստահությունը օրեոր ալավելի շատանա, ալավելի քեզի վստահի, եւ դեր երբեք չգասկացի, երբեք աչու ցախ չնայի, բայց քեզի նայելով առաջ երթա, եւ ստանա այն հաջողությունը, որ դու պատրաստած ես իրեն համար Հիսուս Քրիստոսի սուրբ եւ պատվական անունով, հալելույա, ամեն։ Ամեն։
Տեր, ես քեզ կբարձրացնեմ Ռուզաննայի խնդրանքը Գոհարի եւ նրա ընտանիքի համար։ Ով Տեր Աստված, ես կխնդրեմ, որպեսզի դու նրանց հայտնես ու ցույց տաս այս ընտանիքի անհաջողության պատճառը։ Տեր, որտեղ որ անեցք այս ընտանիքի վրա այս անհաջողության պատճառով, Հիսուս Քրիստոսի անով թող կտրվի։ Եթե պիտի ապաշխարություն լինի, թող ապաշխարություն լինի։ Ես կխնդրեմ, ով Տեր, որ դու այս ընտանիքին նայես, քո աչքը դնես իրանց վրա, քո երեսը պայծառացնես այս ընտանիքի վրա, եւ այս իրավիճակներից դու նրանց դուրս հանես։ Ես ամբողջ ընտանիքի վրա առողջություն եմ խոսում, թե հոգեկան, թե հոգեվոր, թե ֆիզիկական, թե ֆինանսական, ամեն կողմով Տեր, դու նրանց օրհնի, քո երեսը փայլեցրու նրանց վրա եւ նրանց աղոթքներին լսի Հիսուսի անունով առաջնորդի նրանց, ամեն։ Դեր մելինանք եզի կփարսացնենք, որ 12 տարեկանին կանսերով գտարավի դեր գաղտենք, որ թուն բժշկես, թուն այցելես, դեր այս երեխային, այս դեր Եվ որ 12 տարեկանը դեսա հիշեցի սուրքի մեջը, եւ որ դեր այդ 12 տարեկան աղջնակը դեր որ հիվանդ էր եւ եկան Հիսուսին, աղաչեցին, խնդրեցին, եւ մինչեւ որ Հիսուսը դուն հասավ, ասին որ արդեն մահացած է, բայց դեր թուն եկար, մտավաց սենյակ եւ սիր դալի դա գումի, եւ դեր այդ աղջնակը բարձրացավ եւ արթնացավ եւ բժշկվեցավ, եւ հիմա մենք նույնը կխոսենք Մելինայի համար, դեր գսենք Մելինա բարձրացիր, Մելինա բժշկվիր, Մելինա Աստծո այցելությունը ստացիր եւ լրի բժշկվիր Հիսուս Քրիստոսի սուրբ եւ բավական անունով, հալելույա, փառք պատիվ քեզի լահով դեր Հիսուս, հալելույա, ամեն։ Ամեն։ Տեր, ես կբարձրացնեմ Գայանե Կիրակոսյանը, քեզ շնորհակալություն եմ հայտնում, Տեր, որ նա աղոտ կա դրել իր ընտանիքի համար։ Տեր, ես շնորհակալ եմ, որ ինքը հավատք ունի, որ աղոտքները պատասխանում ա Տերը, որ ինքը վստահում ա, որ եթե աղոտք բարձրացվի իր ընտանիքի համար, դու կլսես ու կպատասխանես այս աղոտքներին։ Տեր, ես կխնդրեմ, որ այս ընտանիքը դու բարգավաճեցնես, դու բարելավես։ Տեր, ինչի կարիք որ ունեն, թող այս ընտանիքի ամեն կարիքները հայթայթվի եւ բավարարվի։ Տեր, ես կխնդրեմ, որպեսզի այս ընտանիքի մեջ ամեն անձեր ապաշխարեն եւ Աստծո հետ քայլեն։ Ես կխնդրեմ, որ այս ընտանիքը հավատքից հավատք գնա։ Ես օրհնում եմ Տեր նրա ընտանիքը Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Հալելույա։ Առաջ որ աղոթեմ Կալիպսեի խնդրանքին համար, պիտի ուզեմ հիշեցնել, որ անոնք, որոնք առաջին անգամ կմիանան այս մեր աղոթքի բահին, Facebook-ի էջին վրա պիտի քաչալերեն, որ մեր հարադեպ հույս եկեղեցին, որ անգլերենով Enduring Hope Church է, պիտի խնդրեմ, որ at like կոճակը գոխեք, ոչ թե follow-նեք, հետևիք, այսինքն էջին, այլ սիրեք էջը, որպեսի մեզ առկաչալերած լագայնպեսով, որ տեսնենք, որ ավելի թիտողներ կան, եւ տեսնենք, որ որտեղ են գտիդեք մեծամասնությունը, որտեղ են գտինեն, որ գարինանք ավելի աբակային ուրիշ ձրակիրներ որոշել եւ հասնիլ ձեր պետքերուն աղոթել, ինչ որ գարիքներ կա, շնորհակալ գլանք, եւ եթե լայքնեք, եւ քիչ վերջին օրեն ուրիշ հայտարարություն արենք ձեզի։ Եվ ուզում եմ ասել, որ ամեն շաբաթ օր ժամը 9-ին մենք աղոթք ենք անում, եւ կուզեի ձեր հարազատներին էլ ասեք, որ եթե կարիք ունեն աղոթքի, հա, թող միանան, աղոթք գրեն եւ մենք մեծ ուրախությամբ կաղոթենք բոլորի համար։ Եվ եթե մեզի օգնած ալալ գուզեք, եթե գրուպներում մեջ եք Facebook-ի վրա, պիտի քաչալերեն, որ եթե share գնանել, այսինքն page-ն եք ցիլ այս edge-ը, այս աղոթքի ժամը հիմա, գնանք ուրիշ խումբերում մեջ ալ page-ն եք ցիլ, որպեսզի ուրիշներն ալ հետևին, ուրիշներն ալ օրհնվին, եթե աղոթքի գարիք ունեցող կա, դեղյակ բահեկանոք, որ աղոթքի գարիք ունին, մենք ամեն շաբաթ այստեղ ենք ձեզի համար աղոթելու եւ ձեր աղոթները դերոջ բարձրացնելու։ Դեր կաղոթենք այս խնդրանքին համար, որ մեզ սրդին հարազատ խնդրանք է, որ դեր մեր հայ ազգը իսկապես ճանչնա քեզ, ով դեր Հիսուս։ Մեր հայ ազգը իսկապես քալե քեզի հետ, ով դեր Հիսուս։ Մեր հայ ազգը իսկապես թարցիկա, դեր մենք միայն անունով հայ չլանք, միայն անունով քրիստոնյա չլանք, մենք իսկապես աբրինք որպես հայ, սիրենք զիրար, ներենք զիրար, քրգենք զիրար, ընդունինք զիրար, եւ միևնույն ադեն այս ամենու մեջ է դեր Հիսուս, մենք հետևի քեզի,
սիրենք քեզի ամբողջ սրտով, ամբողջ էությամբ, ամբողջ զորությամբ եւ սիրենք մեր հարազատներին, որովհետեւ դեր միակ ճամփանալի գա է, դեր տուն այցելե մեր հայ ժողովուրդը եւ մեր հայ ժողովուրդը փեր թացի, որովհետեւ եթե իրենք կփորձեն քեզ մեր փախչի, դեր իրենք շատ օգնություններ կգործեն, դեր թող չգործեն այդ օգնությունները, դեր թող վերաթարնան քեզի, վայլեն քո բժշկությունները, վայլեն քո ազատակությունները, վայլեն քո նյութական օրհնությունները, եւ ամեն օրհնություն, որ ցուլ խոստացած ես քեզի հավատացողներուն, դեր կարոթեմ, որ դեր չգործեն այս ամենը, խոհելով որ մենք սխալ ճամփագնանք եւ տալ կամ այսպես կամ այնպես, մենք մեր սրդերը նվիրենք քեզ, մենք հանձնենք քեզ եւ վայլենք քեզ, դեր մենք միայն քո անունդ գրչագենք Հայաստան աշխարի վրա, Հիսուս Քրիստոսի անունը, հայ որդի եւ Սուրբ Օքի, դեր տուն եղի մեր դերը, տուն եղի մեր թակավորը, տուն եղի մեր հոգեվոր առաջնորդը, դեր տուն ես իսկական դերը, քեզ մեզա դեր չգա դեր, մենք քեզ կգանչենք, որ քաս եւ այցելես հայ ժողովուրդը եւ թարցի բերես հայ ժողովրդին, Հիսուս Քրիստոսի Սուրբ եւ բավական անունով խնդրեցի, հալելույա, ամեն, ամեն, ամեն։ Դեր ես կբարձրացնեմ Սյուզանա Կիրակոսյանի թորնիկը քեզի եւ Արմանի համար կաղոթեմ, որպիսի դու Արմանի աչքին բժշկություն տաս Հիսուս Քրիստոսյանով, կխնդրեմ որ Արմանին պահես ամեն չարից եւ կխնդրեմ որ Արմանը փոքր տարիքից Աստծուն ճանաչի եւ Աստծո ճանապարհների մեջ քայլի, եւ Տեր կխնդրեմ որ նա ճիշտը ընտրի իր կյանքի մեջ, Տեր կխնդրեմ նրա ապագա ամուսնության համար, որպեսզի դու ճիշտ անձը դարձրես նրան եւ դու ճիշտ աղջիկը ուղարկես իր կյանքի մեջ, որպեսզի ինքը երջանիկ եւ ուրախ ամուսնություն ունենա, Տեր ես օրհնություն եմ խոսում հիմա Արմանի վրա, եւ կխնդրեմ որ դու նրան օրհնես, օ Տեր Աստված, որ ինքը քեզ փոքր տարիքից ճաշակի եւ ճանաչի, որ Տեր Հիսուս Քրիստոս ընդունի իր Տերը եւ Փրկիչը, Հիսուսի անունով խնդրեցի, ամեն, ամեն եւ ամեն։ Դեր ես գաղթեմ Արմենի ընտանիքին ավաշխարության համար, գաղթեմ որ տուն այցելես իրենք, գաղթեմ որ տուն խոսիս իրենց եւ քու երեսդ փայլեցնես իրենց վրա, Հիսուս Քրիստոսի Սուրբ եւ բավական անունով, հալելույա, ամեն։ Գազեն ոչ բաներ սկիպը վադի գալի, ես եթե չեմ գնալ տալտունի դե աստեն գրեսնես։ Այո, Գայանե Զեթլայն աղոտ կա խնդրում ընտանիքի համար։ Տեր, ես Գայանեին բարձրացնում եմ քեզ, նրա ընտանիքը բարձրացնում եմ քեզ Սարաթոշի Մարաթակիա։ In the name of Jesus, in the name of Jesus, in the name of Jesus, Տեր, ես դժվարություն ես ընտանիքի վրա ես թող կոտրվի հիմա Հիսուս Քրիստոսի անունով։ Դու Գայանե, պետքա պատերազմես քո ընտանիքիդ համար։ Ես զգում եմ, որ դու հոգևոր պատերազմ պիտի տանես քո ընտանիքիդ համար։ Տեր, ես հիմա միանում եմ Գայանեին, նրա աղոթքներին եւ ասում եմ Հիսուս Քրիստոսի զորավոր խոսքը թող իջնի այս ընտանիքի վրա։ Տեր, որպիսի քո խոսքդ երկսայրի սուրա կտրի եւ ամեն դժվարություն այս ընտանիքի վրա ես դուրս հանի։ Կրակի պաշտպանությունը դիր այս ընտանիքի վրա եւ օգնիր, ով Տեր, որ ճիշտ աղոթքներ բարձրանա այս ընտանիքի համար, օգնիր աղոթողներ ուղարկի, որպիսի Գայանեի ձեռքը բարձրացնեն աղոթքներով, Հիսուսի անունով խնդրեցի, հալելույա, ամեն։ Դեր ես գաղթեմ Հասմիկ քրոջ համար եւ ընտանիքին եւ զավակներուն համար, գաղթեմ ավաշխարության հոգին իջնե իրենց վրա, այցելես իրենց, բժշկես իրենց եւ քու զորությունը թող մեկ առ մեկ իրենց հայտնվի և քու անունը թող փառավորվի Հիսուսի անունով, հալելույա, ամեն։ Եմի շնորհակալ ենք, որ YouTube-ով գմիանաք, պիտի խնդրեմ, որ YouTube-ի վրա եթե subscribe ունեք, հաջորդին, որ մենք live գերտանք, արդեն մեզի գտեսնեք եւ գնաք մասնակցի, եւ աղոթեմ ցեզի համար, դեր ես կաղոթեմ, դեր տուն անունը քիդես Եմիին, ինչ իսկական անունը քիդես, ես կաղոթեմ, որ դեր տուն այցելես այս ինչ որ գարիկ կա, ինչ որ բժշկության պետք է, այգներու հետ գաված խնդիր կա, գսե Տեր Հիսուս, ես կարոտեմ դեր քու զորությունը թող թափանցե այդ այգներու մեջը, եւ դեր ինչ որ վիճակներ կա, ինչ որ հիվանդություններ կա այգներու մեջը, ես կարոտեմ որ լրիվ քո բժշկությունը դլա, լրիվ քո զորությունը դիչնա դեր այս անցին վրա, որ անուննան չենք իդեր Տեր Հիսուս,
բայց դու գիտես, դու գիտես վիճակը, դու գիտես իրեն հասցեն, դու գիտես իրեն պայմանները, դու գիտես, որովհետև դեր ինքը քո անուն կգան չէ, քո օրնությունը կխնդրե, եւ դու անպատասխան չես ցկեր այս աղոթքը։ Պիտի պատասխանես, պիտի բժշկես, պիտի ոդկին գաղտնեցնես, եւ պիտի քա այս մեր սիրելի անձնավորությունը իր վկայությունը մեզի հետ պիտի բաժնեցի, որպեսի քո անուն մեծարենք, որպեսի քո անուն փառավորենք։ Հիսուսի անունով հալելույա, հալելույա, ամեն։ Երբ որ Պաստը Նազարետ աղոթում էր Հայաստանի համար, ես տաքություն էի զգում մարմնիս վրա եւ զգացի, որ դա Աստված այդ աղոթքներով բժշկում էր մարդկանց, բժշկություն էր անում։ Հալելույա, վկայական։ Անցած շաբաթ մենք Վերժինեի մամայի ոտքի համար աղոթեցինք, ես հիշում եմ, եւ շնորհակալ եմ Վերժինե, որ վկայությունը դրեցիր, որ մամայի ոտքի ցավը անցել է, բարձ տիրոջը։ Շնորհակալ ենք Տեր Աստված։ Գիտեք, այս վկայությունները, երբ որ գալիս են ամեն շաբաթ, մեզ ուրախություն է տալիս, որտեղ այո, Տեր Հիսուս Քրիստոս կենթանի է, եւ Տեր Հիսուս Քրիստոսի անունն է, որ բժշկում է, նրա զորությունն է, որ բժշկում է մեզ։ Մենք միայն կանչում ենք նրա անունը, եւ Հիսուսը մեզ բժշկում է, ամեն։ Ուրիշ վկայությունը եւս կա, Անահիտ, Անահիտ Ռևոնդյան, որ գսե իմ հազիս համար աղոթեցիք, եւ հիմա ես ինձ լավ եմ զգում, փառք Տիրոջ։ Շատ շնորհակալ եմ, ես ցեզ շատ սիրում եմ, մենք ակես սիրում ենք, մենք ցեր բոլորին սիրում ենք, եւ անորոշ գուզենք, որ այս ժամը դրամատրենք, որ գարենանք ցեզի աղոթքո բացածնենք Տերոջ աչեւ, եւ օրհնենք, եւ բժշկություններ ստանանք, այո, օրհնություններ ստանանք բոլորը դալ Հիսուս Քրիստոսի անունով, եւ ամուսիններ ապաշխարեն, փառք Տիրոջը, ամեն, հալելույա, ցեզ գողնեմ բոլորը դալ Հիսուս Քրիստոսի սուրբ եւ պատվականով, հալելույա։ Ուրեմն հասմիկ քույրը, խնդրում եմ աղոթեք մեր զինվոր պալիգի Կարլենի համար, եւ անհայտ է, մինչեւ հիմա ոչ մի լուր չունենք։ Okay. Տեր կբարձրացնեն Կարլենին քեզ, Տեր, ես կբարձրացնեմ այս զավակը քեզ, ես կխնդրեմ, որ այս Կարլենից Տեր նորություն գա, ես կխնդրեմ, ով Տեր Աստված, որ դու ընտանիքը օգնես, որպիսի մխիթարվեն, Տեր, կխնդրեմ, որպիսի դու այցելես այս ընտանիքը գեր բնական ձևով, եւ այս ընտանիքը թող ամբողջ ընտանիքը քեզ ճաշակի, ով Տեր, Կարլենին, Կարլենից նուր լուր բեր, խնդրում են քեզ, Տեր, Կարլենին օգնի, Տեր, եթե ինքը ողջ է, թող կապնվի, եթե իրան թող գտնեն, եւ թող իրան բերեն իր ծնողներին, Տեր, Հիսուսի անունով, ամեն։ Իվետա ջան, նորեն Սերենով քրազես, սորի, եթե գարենաս հայերով գաթակմանությունը։ Իմ ընտանիքի համար աղոթ եմ։ Օ, դրծավ գարտալ։ Very good. Hallelujah, հաճացում գա։ Okay. Նո, ռուսերենը, եթե ես չկարենամ, կարդամ, կասեմ, ռուսերենը իմ վրա։ Okay, okay. Ռուսերենը իվ արաբերենը իմ վրա։ Իմ արաբերենը կգրեն ժողովը։ Գրեն, ինչի՞ չէ։ Okay, արաբերեն գրեք, մեկ հատ փորձեք, տեսեք փաստերը ո՞նց է կարդում։ Okay, Տեր, բարձրացնում ենք Իվետային քեզ, շնորհակալություն ենք հայտնում Իվետայի համար, Տեր, ես կխնդրեմ, որպեսզի Իվետայի ընտանիքի համար, Տեր, ընտանիքի մեջը Տեր առողջություն դնես, ընտանիքի մեջը ով Տեր փրկություն դնես, Տեր, զորացրու Իվետային, ես բարձրացնում եմ Իվետային քեզի, զորացրու նրան, կանգնացրու նրան, Տեր, օրհնի նրան, օրհնի նրա ֆինանսը, Տեր, ֆինանսները օրհնի նրան, Հիսուս Քրիստոսի անունով քո երեսը պայծառացրու Իվետային տանիքի վրա, հալելույա, ամեն։ Ուրեմն նավինեն գկրե փայցես, խնդրեմ իմ ամուսնուն առողջության համար աղոթեք, ծեր նախորդ աղոթքից հետո ես տարբերություն եմ ասկում թեպի լավ, իմ Ռաֆիկի համար շնորհակալություն, հալելույա։ Դեր գործածնենք Ռաֆիկը քեզի, դեր գաղթենք քո այցելությունը, Տեր գաղթենք այս անգամ լրի բժշկես, Տեր, ինչ որե վիճակը, Տեր գաղթեմ, որ քո ցերքերը ամեն ձևով Տեր քլուխեն, մինչև ոտքի մոտ նեուն ծայրերը, Տեր Հիսուս, Տեր թփչիս մեկ առ մեկ ամեն մեկ օրգանին, ճիղերուն, ոսկորներուն, մգաններուն, Տեր Հիսուս, ամեն ձևով այցելես, Տեր Հիսուս, եւ քո բժշկությունը գադարյալ թողլա, Տեր, որովհետեւ դու գադարյալ ացված ես եւ գադարյալ կորց կնես, Տեր Հիսուս, Քուցեր քերուտ մեջ հանցնածենք Տեր Ռաֆիկը, որ այցելես ու բժշկես, կանգնեցնես եւ վկայություն տարցնես։ Քո փառքի համար լա Հիսուսի անով, հալելույա, ամեն։ Տեր, ես կբարձրացնեմ քեզի Անուշ Նազարյանը եւ նրա Մանուշ Նազարյանը եւ նրա ընտանիքը, ով Տեր
Ես կխնդրեմ, ով Տեր Աստված, որ այս ընտանիքը դու այցելես, դու պահես ու պաշտպանես, ես կխնդրեմ, ով Տեր Աստված, որպեսի դու քո լույսը ծակեցնես այն տեղերի մեջ, որտեղ որ մութա դեռ չի բացված, բաներ կա որ չի բացված, Տեր, ես կխնդրեմ, որ բացես այդ բաները, որովհետև Տեր բժշկություն ա դա բերելու, Տեր, ես կխնդրեմ նաև Գեղամի համար, Հիսուս Քրիստոսի զորավորանունով, ես կխնդրեմ, որ Գեղամին հպվես, ով Տեր Աստված, Գեղամին առողջություն տաս, ով Տեր Աստված, առաջնորդություն տաս, եւ Տեր, թող այս ամբողջ ընտանիքը քո լույսըդ եւ հույսըդ ճաշակի Հիսուսի անունով, ամեն։ Հալելույա, Տեր, Մարիամի, խնդրանքը քեզի կբարձրացնենք վարդու ընտանիքին համար, որ բաժանման Եզուին են, գաղութենք, Տեր Հիսուս, քո այցելություն դիվենց հետ թողլա, քո զորություն դիվենց հետ թողլա, Տեր Հիսուս, գաղութեմ այս երեք երեխաներուն համար, Տեր Հիսուս, գաղութեմ, որ ողորմես իրենց, գաղութեմ, որ Տեր իրենց մեջ ինչ որ աննեղամդություն կա, ինչ որ անհամացայնություն կա, ինչ որ անհասկացողություն կա, ես գաղութեմ Հիսուս Քրիստոսից ծերը իջնեի իրենց վրա, Տեր, ամեն մեկուն սրդի մեջը, վարդու սրդի մեջը, իր ամուսնու սրդի մեջը, Տեր, քո ծերը թող իրենց մեջը իջնե, եւ այդ ծերը թող միապանություն բերե իրենց ընտանիքի մեջը, որպեսզի համերաշխորեն ապրին, եւ այս երեխեքին, Տեր, աբաքային մասին մտածեն, որպեսզի այս երեխեքը չգոդրվին, չգործանվին, Տեր Հիսուս, իրենց հոգեվիճակներով, Տեր Հիսուս, թուն այցելե, թուն ողորմի, եւ գաղութենք, Տեր Հիսուս, եւ կսպասենք, քո շուտ այսպես արագ պատասխանը, որպեսզի, Տեր, մենք լսենք, եւ ուրախանանք քո կատարած քո ձեւը, եւ փառքը բադիվի հիմակվանից, Տեր, քեզի կբարձրացնենք, քեզի կընծայենք, եւ շնորհակալ ենք, Տեր, որ այս ընտանիքը պիտի փրկես Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, ամեն։ Ամեն, ամեն։ Տեր, բարձրացնում եմ քեզ մաքրուհու խնդրանքը Շաքեի համար։ Օվ Տեր Աստված, shake everything that is a wrong foundation in her in the name of Jesus. In the name of Jesus I command, shake off every wrong foundation. Shake it off in the name of Jesus. Shake it off, shake it off. Lord, I pray your deliverance and your salvation will come upon her in Jesus' name right now. Oh, Lord Jesus, I pray that she will not depart from the truth, from your truth, Lord Jesus, that she will stay in the truth and the truth will set her free, Lord. In Jesus' name I pray. Amen. Hallelujah. Մենք գաղթենք Տեր Հիսուս Սարգիսի բժշկության համար եւ աբաշխարության համար, Տեր Հիսուս։ Ինչ հրաշալի աղոթքի խնդրանք, Տեր, աբաշխարություն, որովհետեւ աբաշխարությունով, Տեր, թուն գուքաս, գաբրի Սարգիսի սրդին մեջը եւ գնորոքես իրեն, գնորոքես իր միտքը, գնորոքես իր սիրտը, գնորոքես իր մարմինը, բժշկես զինքը, Տեր Հիսուս, ես գաղթեմ քո այցելությունը, թե հոգևորապես եւ թե ֆիզիկապես, Տեր Հիսուս, որ քո բժշկությունը կդարվի եւ ամբողջանա Սարգիսի յանքի մեջը, Հիսուս Քրիստոսի սուրբ եւ բացականոխ խնդրեցին, ամեն։ Ամեն։ Տեր, ես կբարձրացնեմ Հասմիկի խնդրանքը Հայաստան աշխարի վրա, այո, Տեր, կխնդրենք, որպեսզի պաշտպանես հայ աշխարը, կխնդրեմ, ով Տեր Աստված, որ երկրաշարժներից զերծ պահես, կխնդրեմ, որ natural disaster-ներից զերծ պահես, ով Տեր այցելի ժողովուրդը, այցելի ժողովուրդդ, այցելի այս ժողովուրդը, ով Տեր, ես կխնդրեմ, ով Տեր Աստված, մինչև Ռամիկից, մինչև Prime Minister-ը, Տեր, թող ամենը աղաղակեն եւ կանչեն կենթանի տիրոջ անունը, ով Տեր, ես կխնդրեմ, որ զորավոր ապաշխարությունները սկսի հայ ազգի մեջ, ես կխնդրեմ, որ revival-ը սկսի հայ ազգի մեջ, ով Տեր Աստված, այցելի ողորմի եւ Տեր կտրի ու հանի այն ինչ որ խանգարում ա Տեր այս ճանապարհներին, որպիսի մեր ժողովուրդը ապաշխարի, օրհնվի քո կողմից եւ բարգավաճի Հիսուսի անունով, Տեր, ողորմի, ողորմի, դու լսում ես մարդկանց աղաղակները, ողորմի, ինչպես Իսրայելի աղաղակները լսեցիր եւ Մովսեսը բարձացրեցիր, եւ Մովսեսը եկավ եւ նրանց Եգիպտոսի ստրկությունից հանեց, ով Տեր Աստված, կխնդրեմ, որ լսես ամեն մոր, ամեն հոր աղաղակները, որ աղանչանքներով եւ աղարակներով կանչում են քեզ, ով Տեր, եւ կխնդրեմ, որ ողորմես, ողորմես մեր հայ աշխարհով, Տեր Աստված,
Եվ Տեր կործանման եզրից դուրս հանես ու բարգամաճման ճանապարհի օրտնության ճանապարհի վրա դնես, թող օրտնություններ այցելի, հոգևոր օրտնություններ այցելի, բժշկության օրտնություններ այցելի, ֆիզիկական օրտնություններ այցելի Հայաստան աշխարհով Տեր, քո Սուրբ Հոգու զորությունը թող տեղա եւ Տեր սխալ մտածելակերպները թող փոխվեն։ Ճիշտ հարաբերություններ թող սկսեն ընտանիքների մեջ։ Ես աղոթում եմ ով Տեր, որ կիսուրի եւ հարսի հարաբերություններ շտկվեն, կեսրարի եւ հարսի հարաբերություններ։ Տեր, կխնդրեմ, որ ինլոների հարաբերություններ շտկվեն ով Տեր, ամուսինների եւ կանանց հարաբերություններ շտկվեն ով Տեր, երեխաների միջև, ծնողների միջև հարաբերություններ շտկվեն։ Ով Տեր Աստված, ողորմած Աստված, դու լսիր մեր աղոթքները, մեր Հայաստան ժողովրդի համար, մեր հայ ժողովրդի համար, մեր Սփյուռքում ապրող ժողովրդի համար, որպիսի այլևս Տեր մեր ժողովուրդը չլացի, այլ արցունքներ լինեն օրտնության պատճառով, արցունքները տեղան ուրախության պատճառով, դառնությունը եւ բարկությունը եւ հայոյությունն ու պորնիկությունը հանի մեր ազգի մեջից ով Տեր, թող ապաշխարություն լինի, իրական ապաշխարություն, եւ Տեր, թող մեր ազգը ասի, մենք Աստծունն ենք եւ դու ասես, նա իմ ազգն է, Հիսուսի անունով, ամեն։ Սիրելիներ, արդեն մեր ժամանակը գրեթե ավարտին հասած է եւ ես գնային, որ աղոթքի խնդրակները 9:30 աղոթներ են եւ Գավելի բիդի չլա փոլոին մեգալ մեկ աղոթել եւ անոր համար ես բիդի աղոթեմ Սուրբ Հոգի առաջնորդությունով եւ դերը վստահ եմ որ փոլոյի համար աղոթ կունի պայման չէ որ անոնով մեգալ մեկ աղոթենք եւ որ մենք կաղոթենք սիրելիներ դուք ստացեք այդ աղոթքը ցեզի համար ինչ որ ցեզի գվերապերի ինչ որ հիվանդության հետ է ինչ որ ֆինանսների հետ է ինչ որ ընդանեկան հարաբերությունների հետ է Բիդի խնդրեմ, որ դուք ադիկա վերցնեք եւ ստանաք դուք ցեզի համար, որպեսի կարենանք փոլոին համար աղոթել, կարելի բիդի չլավորաս գես ժամվա մեջը մի քանի ռոբեյով աղոթենք փոլոին համար, կամ մի քանի ռոբեյի մեջը այս գես ժամվա աղոթներու խնդրանքին համար աղոթենք, դագավի 9:30 աղոթներուն չենք ասած։ Դեր ես կհրավիրեմ քու Սուրբ Հոգին։ Կհրավիրեմ քեզ Դեր։ Գրեցնես այս աղոթքի խնդրանքները։ Դեր, մենք անզոր ենք այստեղ։ Բայց կհրավիրենք քեզ, որ դու ամենազոր ես։ Դու հրաշակորձ ասված ես։ Դու բժիշկներու բժիշկն ես։ Դու խաղաղություն դվող ասված ես։ Yes. Դու անթամալույզը ոտքի հանող ասված ես։ Ամեն։ Դու մերելները կենթանացնող ասված ես։ Ամեն։ Դեր խուլինականչները փացող ասված ես, համրին փերանը փացող ասված ես Տեր։ Դեր փոլոդին բժշկություն գտած եւ լրիվ գմաքվես։ Ամեն։ Դեր Հիսուս, մենք գիտենք, որ վիճակներ կա, որ այս վիճակներուն հետ կհամեմատվի, անթամալույզներ եթե կարող չեն հալելու, մարդիկ, որ դիաբետիկ հիվանդություններ ունին, մարդիկ, որ չղային վիճակներ ունին, Մարդիկ, որ դեր մտքի վիճակներ ունին, հոգեգան վիճակներ ունին, ձանրափերնված են, մտահոգված են եւ դեր գծժվանան այս ամենու մեջը, մենք կհրավիրենք քեզ դեր, քու խաղաղությունով, քու զորությունով, քու այցելությունով, մեգալ մեկ այցելե այս անհատներուն, այս անունները դուն մեգալ մեկ քիդես դեր, դեր այցելե ու բժշկե Դեր եթե հարաբերություններ կա, որ խանգարված է ընտանիքներ միջև, ամուսիններ եւ իրենց գիներ միջև, եւ եթե ծնողներ եւ զավակներ միջև, դեր գաղթեմ քո բժշկությունը, դեր գաղթեմ քո այցելությունը, դեր գաղթեմ որ քո սերդ ալադորեն տապես փոլովին վրա եւ համերաշխություն, ծեր միություն փերեստե փոլովին։ Հալելույա դեր, հալելույա դեր։ Ֆինանսական վիճակներ, դժվարություններ կա դեր, գիտեմ որ աղոթներու մեջը, դեր գաղթեմ քեզի, որ դու այցելես, դեր գաղթեմ քեզի, որ դու պատասխանես, մարդիկ գարիք ունին այսօր դուն ունենալու, մարդիկ գարիք ունին ապրելու դեր ունենալու, մարդիկ գարիք ունին այսօր իրենց սեղանին վրա հաց ծնելու, դեր մարդիկ գարիք ունին որ բժշկին դեր փող տալու, թղամ տալու, որպեսզի իրենք դեր բժիշկը իրենց հոգա, դեր գաղթեմ, որ դու հայտարարես այս ամենը։
Թուն հայտայտես աս ամենը։ Դեր նաև այս բոլորին այդ գաղտեն, որ հոգևոր արտնություն փերես Տեր Հիսուս, թող ժողովուրդը արտնանա, թող ժողովուրդին աչքերը բացվի, հոգևոր գուրությունները թող վերցվին, հոգևոր խուլությունները թող վերցվին, հոգևոր համառությունները թող վերցվին, եւ դեր իրենց դեր ականջները բաց, իրենց աչքերը բաց, իրենց փերանները բաց, որպեսզի Հիսուս Քրիստոս իրենց դերը թավանին, Հիսուս Քրիստոսը դեսնեն, ինչպես այդ գույր մարդը, որ դեր Tum pejeshketsi ov der Isus ev yev vor hantibetsal etsivor ov e mesian ov e kes pejeshkogh asav chem kider yete inzi tsuits tas yes kbashtem iren yev etsiv a hat imats de yesem yev kes bashtets yev kes entunets ver Isus gaotem tun hokevor pejeshkutyun hokevor artnutyun per Isus Kristos Isup yev batvagan anov haleluya amen piti khntsem pastor sona yete Դեպի սրդիտ մեջ գտնե որոշ հիվանդությունների բաներով համար աղոթել։ Ուզում եմ ես էլ աղոթել վախերի համար, որ Տերը ձեզ խաղաղություն տա, դեպրեսիայի, anxiety-ի համար, so եթե anxiety ունեք, վախեր ունեք, ձեր ձեռքերը դրեք ձեր սրտերի կամ ձեր գլուխի վրա, ով Տեր Հիսուս Քրիստոս, կենթանի Աստված, դու կենթանի ես, մենք տեսնում ենք քո վկայություններից, տեսնում ենք քո կենթանի լինելը։ Սրանք միայն այնպեսի բարեր չեն, որ դուրս են գալիս մեր բերանից։ Սրանք բարեր են, որ դուրս են գալիս եւ քո Սուրբ Հոգու օծությունը, քո Սուրբ Հոգու բժշկությունը, քո Սուրբ Հոգու սերը եւ այցելությունն է ཐապում քո ժողովրդիդ վրա։ Ով Տեր Աստված, ես կբարձրացնեմ ան ամեն անձերը, ովքեր որ եկաշարժից վախեցել են։ Ես կխնդրեմ, ով Տեր Աստված, որ այս վախերը փառատվեն ու դուրս գան Հիսուս Քրիստոսի անունով։ Ես կխնդրեմ, ով Տեր Աստված, որ քո խաղաղությունը իջնի վրանց վրա։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ես կհրամայեմ, որ այս տրաման նրանց մտքից եւ նրանց սրտից դուրս գա։ Մանավանդ երեխաների մեջ, ովքեր որ վախեցան, լացեցին, ովքեր որ քնած էին ու արտնացրեցին իրենց ծնողները։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ձեր երեխաների վրա օրհնություն եմ հրճակում, խաղաղություն եմ հրճակում Տիրոջ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ովքեր ես բարձրացնում եմ այն անձերը, ովքեր որ դիպրեսիայով են տարապում, ովքեր որ տխրություն ունեն, Հիսուսի անունով կխնդրեմ, որ այդ դիպրեսիան վերցնես եւ ուրախության հոգեով լցնես իրանց, ովքեր։ Կխնդրեմ այն անձերը, ովքեր վախերով են բռնված եւ anxiety-ներ ունեն, կխնդրեմ, որպեսզի այս anxiety-ները եւ վախերը նրանց մեջից դուրս գան։ Ովքեր այն անձերը, ովքեր տարբեր մտային problem-ներ ունեն, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ես կհրճակեմ ձեր մտքի վրա Հիսուսի անունով բժշկություններ։ Այստեղ մեկը կա, որ flashback ա ունենում, այսինքն բաներ ա եղել քո կյանքիդ մեջ ու անընդհատ դրանք գիշերը երազիդ մեջ ու անընդհատ գալիս են ու մտածում ես այդ մասին։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ես հրամայում եմ, որ այդ flashback-երը քո ուղեղիդ մեջից դեր Հիսուսի անունով բժշկվեն ու դուրս գան։ I pray your healing on their amygdala and hippocampus in the name of Jesus. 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 The name that is above every other name. Հիսուսի անունը, որ վեր է ամեն անուններից։ Շնորհակալ ենք Տեր, որ դու ամենն ես, դու զորավորն ես, դու փառավորն ես։ Դու ես մեր փրկության կապիտանը, ով Տեր, դու քեզանով հիմնադիրը դու ես, դու սկսեցիր մեր հավատքը, դու պիտի վերջացնես, ով Տեր, պահի մեզ հավատարիմ քեզ, Հիսուսի անունով խնդրեցի, հալելույա, ամեն։ Պաստոր Սոնա, բիդուզեի, որ ունգնթիրներուն հետը պաժնեքցիս հույսի տբրոցի մասին։ Այո, ուզում եի ասել, որ ես Enduring Hope Woman-ի վրա, եթե այս մեր եկեղեցի անունը Enduring Hope Church-ա, եթե գնաք type անեք Enduring Hope Woman, կտեսնեք այնտեղ եւ group կա, որ կոչվում է Հույսի դասեր։ School of Hope։ School of Hope, անգլերենով School of Hope։ School of Hope-ի մեջ շատ emotional healing-ների teaching-ներ, ուսուցումներ ունեմ։ Էմոցիաներ։ Եվ այնտեղ շատ աղոթքներ է արվում, եթե դիպրեսիա կան մարդիկ, տարբեր պրոբլեմներ կան, բժշկության կարիք ունեք, գնացեք այդ խումբի մեջը, խնդրեք, որ դուք մտնեք, եւ ես ձեզ կմցնեմ, ոնտեղ կարող եք հայերեն են այդ բոլոր ուսուցումները, դուք կարող եք գնալ, շատերը հայերեն են, կարող եք գնալ նայել
եւ ամեն 5 շաբթի ես նորն եմ իջացնում, ամեն 5 շաբթի առաջ Աստված, ինչպես որ Աստված ուժը տալիս է, ես դնում եմ նոր բաներ։ Օրինակ, այս վերջինը խոսում եմ ուրախության մասին, ինչա նշանակում Աստծո ուրախությունը ունենալ, եւ խոսում եմ, թե Աստծո ուրախությունը ինչպես է մեր ուղեղի եւ մեր ֆիզիկականի վրա ազդում։ Նաեւ ուզում եի ասել ձեզի, որ ես ամսի 20-ին, on the 20th, February 20th, yeah, February 20th, սա անգլենով ալինելու, դրամարը հայտարարությունը անգլենով եմ անում, որտեղ ովքեր անգլերեն չեն հասկանում, արդեն չեն կարող մասնակցել։ School of Hope հայրենա, so on February 20th, I'm going to start a webinar. It's a 4-week course, okay? It is advertised on our Enduring Hope Woman page and also School of Hope and also Enduring Hope Church page. This course is very, very detrimental to change your wrong belief systems. And it's going to tackle the perfectionism, what is healthy, what is not, the striving, the codependency, the people pleasing, wrong beliefs. It's a very intense course for 4 weeks, and it's going to take place every Saturday at 11:30 a.m. So if you would like to register for the webinar, it's a minimum paid webinar, so you can go and check out the details and see if you like. You can participate to the webinar. And I also included testimonials, how people were blessed as they took the class before that I did it. Շնորհակալ եմ Սիրենե, որ մեզի հետ եղաք եւ մեզի ցե աղոթքի խնդրանքները վստահեցաք եւ դերը վստահ եմ որ պիտի պատասխանե եւ պիտի այցելեց է Պոլովին, պիտի ուզեի հիշեցնել նաեւ որ մենք վաղը ժամը 11:00-ին Los Angeles-ի ժամով որ գնե 23:00, այսինքն քիշերվա ժամը 11:00 գնանք մեզի մեր Գրագիովա պատկամին հետևիլ եւ օրհնվիլ անշուշտ, դեր օրհնեցեզ, կհանդիպինք եկող շաբաթ դերոջ կամքով, աղոթող եղեք մեզի համար, որպեսի գարենանք Աստված մեզի ուժը դա, որպեսի շարունակենք եւ ձեր աղոթներուն քաչալերանք լանք, ձեր աղոթները բարձրացնենք դերոջը եւ դերը այցելե Polarisal de Ohne Polarisal. Los Angeles sensezi kişe parigsem anok vor Hayastanin miatsazen pari or ohnvats egek minchev hachot antipum. Bye bye.